Մեկ էլ մի խնդրանք ձեր լրատվականներին. անհիմն, համացանցից վեկալած տվյալներ որպես իրողություն մի ներկայացրեք։ Էդի խնդրանք, ժողովուրդ ջան, ձեր սաղի ցավը տանեմ, ձեր սաղից շատ գոհ եմ։ Բայց փորձեք դուք էլ իմ այս վիճակի մեջ մտեք, մի տեղադրեք տենց բաներ, որ կարող է խանգարի գործին։ Սաղ ամեն մարդ իր գործը գիտի, ոնց է անում, ինչ է անում։ Օրենքի ներկայացուցիչների հետ ամեն կասկածելի բան չերես իրանց արվում։ Խնդրում եմ, եթե ինչ-որ մի հատ նյութ կլինի, դու համացանցից կվեկալեք որպես իրականություն առանց իմ ճշտել, իմ հետ ճշտելու, չհրապարակեք։ Ուղղակի խնդրանք, չհրապարակեք այդ նյութերը։ Ինչին է վերաբերում կոնկրետ, ինչ ա եղել, գոնե ասեք, որ Կոնկրետ, ախպեր, բաներ եք, նյութեր ա տեղադրվել հեռուստատեսության, որ խոսքի զանգել են սենց բան են ասել, զանգել են նենց բան են ասել, զանգել են նենց բան են ասել։ Չեն եղել, այսինքն։ Զանգեր եթե եղել են, էդի բան ա եղել, բայց չի եղել տենց զանգեր, որ դուք ներկայացրել եք որպես փաստ։ Այդքանը, կներեք էլի։